Մրջյունների, հարսանիք, պարահանդես, համեցեք։ Շատ զբաղված մրջյուններ են, շատ։ Անչափ զբաղված կերուխումի մեջ։ Ինչ են անում։ Կերուխում, զվարճանք, մրջնանոց։ There you go. Պարահանդես։ Շատ զբաղված են այս մրջյունները, շատ։ Շատ։ Սիրուն իրանց համար մարդիկ այնա գնում, գալի, ուտում, խմում։ Ինչ ուզում անում։ Հա, էլի, ինչ ուզում անում են։ Էջ։ Էսի մեր տունն է։ Հավաստակի գնում են։ Էսի կարծես թե իրանց տունն է, ոչ թե մեր տունը։ Արդեն։ Ֆրֆռում են մարդիկ, ֆրֆռում են, ինչ են անում, այս մեկը շալակ-շալակ ընկած են, թե ինչ են, չեմ հասկանում։ Ինչ են անում։ Ինչ է շալակ-շալակ։